Մեր ընդդիմության գլխավոր, հատկապես խորհրդարանական ընդդիմության գլխավոր խնդիրներից ու սխալներից մեկն այն է, որ հաջողությամբ կուլ են տալիս պաշտոնական հայտարարությունները։ Այսինքն վերցնում են հայտարարություն, չեն նայում դրա տակը ինչ կա ու սկսում են սենց դրոշով եւ այլն, տեսեք։ Հարգելիներ, տեսեք իրադարձությունների խորքը, տեսեք հայտարարությունների տակ ինչ կա եւ փորձեք առաջ ընկնել ձեր թշնամիներին։